գործողությունները կատարել։ Իսկ եվրոպացիների համար ցանկալի է իրենց նպատակներին հասնել ուրիշների մարմնով եւ արյամբ բնականաբար եւ ուրիշների տարածքներով, եթե դա դրա հնարավորությունը ունեն։ Հայաստանը դրվել է այս իշխանությունների ձեռքով աշխարհաքաղաքական թոհուբոհի հենց կենտրոնում, թակարդի մեջ են իրենք հայտնվել իրենց հանձնառությունների պատճառով, մեզ դրել են թակարդի մեջ եւ փոխանակ հայ ժողովրդի համար շահեկան ինչ-որ լուծումներ մտածելու, նրանք մտածում են, թե ինչ կերպ փորձեն իրենց կյանքը երկարաձգել, հույս ունենալով, որ ինչ-որ մի պահի սպրդելու եւ դուրս պրծնելու, անվնաս դուրս պրծնելու հնարավորություն կունենան։ Պիտի հուսահատեցնեմ, որ աշխարհաքաղաքական զարգացումները բոլորովին այլ բանի մասին են խոսում եւ առաջիկա ամիսներին մենք կտեսնենք զարգացումներ, որոնք ուղղակի գլխիվայր շուռ կտան իրենց մտադրությունները եւ